Ես կարծում եմ, որ օգոստոսի 8-ի համաձայնությունները ամրապնդելու եւ անշրջելի դարձնելու համար կարեւոր է, որպեսզի մենք քաղաքական ներքին համաձայնության հասնենք եւ այն չլինի բացառապես մի քաղաքական ուժի, Սա սկզբունքային նշանակություն, ուժի կամքից կախված։ Սա համազգային օրակարգ է։ Ոչ միայն Հայաստանի համար է սա կարևոր, նաև Սփյուռքի։ Սփյուռքը, եթե իրապես հեռանկար է տեսնում Հայաստանի հետ որևէ հարաբերություն զարգացնելու, ներդրումներ անելու, սա իրապես հիմնարար երաշխիք է, որ Հայաստանում իմաստ ունի ներդրումներ անել եւ Հայաստանում ներդրումները կարող են հեռանկարային լինել։ Եւ անձամբ ասեմ, շաբաթներ առաջ ես հանդիպել եմ Միացյալ Նահանգներում գործարարների, ովքեր միլիոնավոր դոլարներ, այս պահին մոտավորապես 120 միլիոն դոլարի ներդրում են ուզում անել Nvidia-ի օրինակ նախագծերում։ Ինչու են դա իրենք պատրաստ անել, որովհետև տեսնում են, որ Միացյալ Նահանգների կառավարության հետ ձեռք բերված համաձայնությունը ունի հեռահար երաշխիքներ եւ կարող է Հայաստանի նկատմամբ ոչ միայն սիրո արտահայտություն լինել, նաև կարելի է այս ներդրումներից Սա պետական քաղաքականություն է, որի մեջ նրանք ներդրում են անում, կարող են եկամուտ ստանալ։ Այսինքն մեր նպատակն է, որպեսզի Սփյուռքը Հայաստանում փող դնի ոչ միայն որտեվ դա Հայաստանն է, այլ որովհետև Հայաստանից կարելի է, Հայաստանից ներդրված գումարներից կարելի է նաև եկամուտ ստանալ, եւ դա ամերիկյան քաղաքականություն է։